Այսպես են ընթանում Հայաստանի գեղարվեստական մարմնամարզության ֆեդերացիայի սաների մարզումները, մեծ ոգևորությամբ, պատասխանատվությամբ, երբեմն նաև փոքրիկ դժվարություններով ու անցողիկի հաստափություններով, սակայն նկատելու ավելի քան խոսուն արդյունքներով։ Դեռևս մեկ ամիս առաջ շատերը գուցե թերահավատորեն էին մոտենում ֆեդերացիային, ոմանք չէին հավատում այս երեխաների ուժերին, սակայն գրանցած հաջողություններով ֆեդերացիան նախագահ Նատալիա Արզախանդյանի գլխավորությամբ մարզչական կազմի ուսանների հետ մեկտեղ ապացուցեց մեկ բան. Եթե կա նպատակ և դրան հասնելու ձգտում, ապա ոչինչ չի կարող խանգարել։ Մայիսին Հայաստանի գեղարվեստական մարմնամարզության ֆեդերացիան նախագահ Նատալիա Արզախանդյանի գլխավորությամբ մեկնեց Դուբայ մասնակցելու միջազգային մրցաշարի։ Սա մեկ տարի գործող ֆեդերացիայի առաջին ու դեռևս միակ մեծ մրցաշարն է, որտեղ ֆեդերացիայի սաները մեծ հաջողություններ գրանցեցին։ Хочу сказать, что я довольна результатом. Это был даже результат намного лучше, чем я ожидала. Значит, это дает нам понимание того, что мы на правильном пути, мы делаем правильные вещи, мы правильно развиваемся в художественной гимнастике. Значит, с нами работают профессионалы. То есть мы понимаем, что, в принципе, с этой командой мы можем давать Армении результаты, что очень важно. К сожалению, это такой вид спорта, ну, как бы он трудолюбивый, трудоспособный. То есть дети, которых присутствует много лени и расслабления, то навряд ли добьются больших результатов. То есть это, в принципе, формируется с детства. Когда мы, например, думаем, что мы приведем ребенка, предположим, лет, когда ему будет 6, 7, 8, и думаем, что только вот сейчас начинается карьерная, так скажем, тропа по художественной гимнастике, то это уже поздно. Поэтому для нас как можно раньше нужно приводить детей в спорт, большой спорт, если действительно вы, родители, хотите, чтобы ваши дети стали будущими чемпионами, чтобы они поднимали флаг Армении, нужно приводить их в 3 года, как можно раньше. Ну, кто-то скажет, ну разве в 3 года там можно думать об Олимпиаде или о чемпионате мира, но это все формируется с 3 лет. Ֆեդերացիայի նախագահ Նատալիա Արտակյանը, խոսելով արդեն իսկ իրականություն դարձած հաջողությունների մասին, շեշտում է, որ ֆեդերացիայի գերխնդիրն է հնարավորինս շատ բարձրացնել Հայաստանի դրոշը տարբեր միջազգային հարթակներում, սակայն դրա համար ֆեդերացիային լավ պայմաններ են պետք։ Այս պահի դրությամբ Հայաստանում բացակայում են գեղարվեստական մարմնամարզության համար նախատեսված սպորտի պալատները։ Նատալիա Արզախանդյանի խոսքով զուրային ծնողների մտահոգությունը, որոնք կարծում են, թե երեխաներին փոքր ասակից մարմնամարզության տանելը սխալ է։ Ֆեդերացիայի նախագահը վստահ է, դեռ մանկուց պետք է մարզել ու պատրաստել ապագա չեմպիոններին։ Российская Федерация, как я говорила ранее, они набирают детей с 3 лет и воспитывают потихоньку, растягивают детей, делают их тело более сильным. Они начинают это с 3 лет. И когда в Армении приходит ребенок в 6-7 лет, то мы уже отстаем от Российской Федерации на 4 года. Что, в принципе, потом очень сложно будет догнать. Поэтому нужно быть реалистами, нужно не отставать от международных стандартов, от международных стандартов, которые действительно диктуют. У нас здесь ответственность. Мы сразу же замечаем в детях, в некоторых детях трудоспособность. Мы на них, конечно, больше обращаем внимание, потому что мы понимаем, что если ребенок готов трудиться, терпеть, стараться, он слышит тренера, то, в принципе, у него есть будущее чемпиона. Հայաստանի գեղարվեստական մարմնամարզության ֆեդերացիայի առաջին միջազգային մրցաշարն էր։ Մարզիչների գնահատմամբ մրցաշարում գրանցած արդյունքները ոգևորող են և գովելի, սակայն ֆեդերացիան ամեն բան անում է առավելագույնին հասնելու, նոր հաջողություններ գրանցելու ու մեծ թվով չեմպիոններ ունենալու համար։ Մարզիչները վկայում են այս գործում մեծ է ֆեդերացիայի նախագահ Նատալիա Արզախանդյանի կատարած աշխատանքը։ Նրա ջանքերի շնորհիվ Ռուսաստանի Դաշնությունից Հայաստանը հրավիրվել այս մարզաձևում աշխարհի հնգակի չեմպիոն Եվգենիա Լևանովան, որի շնորհիվ ֆեդերացիան խմբային վարժությունում գրավեց առաջին տեղը նվաճելով ոսկին։ Планы у федерации большие, грандиозные. Мы хотим постоянно выезжать на международный уровень. Ну и, конечно, наши задачи постоянно брать на этих крупных соревнованиях медали. Не просто третьи, вторые места, но обязательно первые. Потому что чемпион – это тот, кто занимает золото, да, у кого золотая медаль.
Второе, третье место, это, конечно, тоже классно, хорошо, но всегда хочется быть номер один, к чему мы стремимся. Ну, мне кажется, что у этой федерации большое будущее, потому что за ним стоит человек, точнее, за ней, да, за федерацией, который очень целеустремленный и который ставит перед собой огромные планки, большие планки, и не боится этого делать, это очень важно. Приглашает тренеров, да, которые имеют огромный опыт и которые имеют огромный результат за своей спиной, не боится рисковать, пробовать, что-то новое брать для себя. Поэтому у нас идет большая работа, и я надеюсь, что мы будем каждый раз подниматься все выше и выше. Это были не те соревнования, где раздавали, так скажем, бесплатные медали, то есть там были только первое, второе, третье место. Даже не награждались за четвертое, там, пятое, шестое, как сейчас модно. То есть, если ты занял, то ты занял. Если ты не занял, то иди продолжай работать. Соревнования не просто международные турниры, а еще выше, еще серьезнее, еще глобальнее, еще сильнее, где более сильные соперники, где более профессиональные судьи, профессиональные гимнастки, сборные команды и так далее. То есть, постепенно повыходить на более-более высокие уровни, и там в конце уже посмотрим, куда дойдем. Европа, мир. Наталья Сергеевна очень кропотливую работу проводит. Она почти каждый день с нами находится. Она следит за каждым ребенком, можно сказать, сама. То есть обращает внимание на каждого ребенка, на каждый филиал, на каждую тренировку. То есть она постоянно с нами, она постоянно всем этим занимается. Она действительно волнуется, действительно много вкладывается в это все. И мне кажется, это дает свои плоды, дает свои результаты. Որպես մեծ անձա ինքը վերաբերվում, ինքը չի վերաբերվում որպես երեխա մանուկ, որովհետև ինքը մեջներն էլ ասում է, տեսնում է եւ ասում է, որ դու չեմպիոն ես, դու պետք է առաջ գնաս, դու ժամանակ չունես լացելու, ժամանակ չունես խաղալու, դու պետք է կոնկրետ իմանաս ուր ես դու շարժվում. Սովորացնում է էթիկա երեխաներին, հա, դա շատ կարևոր է, դաստիարակչություն, որը որ բացի ծնողից, ծնողը այն շուշտ տալիս է, բայց սա էլ մեր կողմից է, որ տրվում է երեխաներին և կոնկրետ Նատալիա Սերգեյևնայի կողմից, և շատ է երևում, որ ինքը շատ է սիրում երեխաներ. Երեխաներն էլ անշուշտ իրեն, և երեխաներին ընդհանրապես անհնարին է խաբել, ինչպես դու մոտենաս երեխաներին, փոխադարձը կստանաս։ Ֆեդերացիայի սաները խոստովանում են, մրցաշարը հեշտ չի եղել, մարզումները նույնպես ունեն բարդություններ, սակայն մարզչական կազմ ու անձավ ֆեդերացիայի նախագահը միշտ իրենց կողքին են։ Նրանց խորհուրդների շնորհիվ սաները կարողանում են մի կողմ դնել հուզմունքը, լարվածությունն ու անհանգստությունը և կենտրոնանալ գլխավոր նպատակի վրա, այն է մարզվել հնարավորինս լավ և լավագույնս ներկայանալ մեծ հարթակներում։ Я решил заниматься этим спортом, потому что мне этот спорт очень нравится. И он такой вот профессиональный очень. Я уже занимаюсь как 8 лет в этом спорте. Я в этом спорте уже живу. Я в Дубае заняла первое, второе, третье место. Я очень рада, что я выступала за Армению. Я очень люблю Армению. И всегда готова выступать на таких вот крупных соревнованиях. Моя сестра занимается гимнастикой. Я увидела, как это классно, и начала тоже заниматься. В Дубае там были и сильные соперники, и слабые соперники, поэтому было иногда сложно, иногда легко. Իմ համար այդքան էլ դժվար չէր, ես ուղղակի վախենում էի, որ մենք կարող ենք չհաղթենք։ Դուբայը я сначала очень понервничала, а потом, когда мы уже вот потренировались, я поняла, что если буду, чем больше я нервничаю, тем хуже получится. Ну, просто я смотрела по телевизору гимнасток и хотела сама так выступать, и потом начала так выступать. Конкуренты были несложные. Мне понравилось, я выступила, и все, я думаю, я нормально выступила, хорошо. Первое место заняла. Ես մի քիչ շաբաթ օրերը չեմ գալիս, որտեվ ես մի քիչ նոր եմ գալիս. Мне очень нравится Наталья Сергеевна. Она может тоже помочь, тоже говорит, как делать элементы правильно. Если мы что-то не натягиваем носки, например, она говорит нам.
Դե ես ընդրեցի գեղարվեստական գիմնաստիկան, որտեվ ես դեռ փոքր ժամանակվանից շատ հետաքրքրված էի։ Նայի մի թե ինչպես են մրցունորին երեխաները լենտայով, գնդակով, տարբեր իրենց պարեր անում։ Ու ես որոշեցի զբաղվել գեղարվեստական գիմնաստիկայով։ Նատալիա Սերգեյևնան շատ մեծ տանջանք ունեցել, նա ուզում է, որ լավ երեխաներ դառնանք, որ մենք լավ ռեզուլտատներով լինենք։ Մեր մարզիչները շատ լավն են, ամեն ինչ անում են, որ մենք լավ պարապենք, որ միշտ լավ տեղեր գրավենք։ Մտածում եմ, լյուբում է զանյաճը ես։ Ես ճիշտ սեջեմ դու մազանյում մայուս, միան հրավեցը։ Ես ընդ մուլտիկի մեջ տանում էի, սալտո են անում, ես շատ ուրախանում էի։ Դրա համար ես ուզեցի ես էլ անեմ, ես ինքսին մամային ասելեմ, որ ես ինքս դառնամ սպորտսմենկա։ Ես եմ որոշել, որ գամ։ Ой, շատ եմ ուզում, որ գա, որովհետև ես շատ ճկուն եմ։ Мы пошли попробовали почти все гимнастики, никакая нам не понравилась. Мы пришли вот в эту, мне вот это понравилось. Вот. И мы начали сюда ходить. Սաների հարազատները նշում են, սա ոչ միայն մրցաշարին մասնակցելու եւ մեդալներ գրավելու, այլ նաեւ երեխաների համար աշխարհը տեսնելու նոր բաներ բացահայտելու մեծ հնարավորություն էր, որը տրվել էր Սաների ֆեդերացիայի նախագահ Նատալիա Արզախանյանի մեծ ջանքերի շնորհիվ։ Ծնողները շեշտում են, նրա միջոցով երեխաները կարողացան ցույց տալ իրենց տաղան լուային վարպետությունը, որը ձեռք են բերել մի քանի ամիսների քրտնաջան աշխատանքի արդյունքում։ Մեր բալիկը եկել է Մոսկվայից ու ավելի գոհ ենք, եթե շատ անկեղծ լինեմ, Հայաստանի Երևանյան ֆեդերացիայի պարապմունքներից, քան Մոսկվայի։ Երեխան նույնպես ավելի հաճույքով հաճախում է մեր հայկական Հայաստանի ֆեդերացիան։ Միանշանակ ֆեդերացիայի նախագահը բավականին մեծ ուշադրություն սևեռում է ստեղծած գործի մեծ ուշադրությունը եւ մեծ նպատակներ, կարծում եմ, ունի կապված Հայաստանի երեխաների հետ, շատ ավելի ոգևորում է։ Միանշանակ ֆեդերացիայի նախագահ Նատալիա Սերգեյևնայի աշխատանքի արդյունքն են։ Այս ֆեդերացիայի բացումով Հայաստանում առաջ եկավ կոնկուրենցիա հասկացողությունը ի օգուտ Նատալիա Սերգեյևնայի այս կատարած աշխատանքի։ Շատ պրոֆեսիոնալ մոտեցում է։ Ինձ, եթե անկեղծ, շատ-շատ է դուր գալիս, իմ բալիկս շատ-շատ տեղեր տարեանք, բայց այստեղ զգացում եմ, որ լրիվ այլ մակարդակը, լրիվ այլ մոտեցումը, անգամ ընդունելությունը, հակուսներ, այսինքն կարգ ու կանոնը լրիվ այլ է։ Մենք Էջմիածնից ենք գալիս, ես այնտեղ արդյունք չեմ տեսել, անկեղծ ասած, ու մենք հաջողվում ենք 4 դաս, ու արդեն փոփոխությունը տեսնում եմ իմ աղջիկա մոտ։ Мы вообще приехали из России, но мы видим большую динамику, мы наблюдаем за гимнастикой, и ну, мы вообще уже с 3 лет занимаемся, и видна динамика, то есть мы видим, что спорт продвигается. Наталья Сергеевна большой молодец, видны результаты, видели соревнования в Дубае, то есть видно, что все идет в положительную сторону. Իրականում մենք շատ ուրախ ենք, որ կա ֆեդերացիա, այսօր գիմնաստիկա ֆեդերացիան Հայաստանում։ Ուրախ ենք, որ տալիս են հնարավորություն բոլոր երեխաներին, տարիքային թե 3 տարեկան, թե 9, թե 10։ Ուրախ ենք, որ կան մարդիկ, որոնք իրանք են հետաքրքրված եւ շահագրգռված եւ օգնում են մեր երեխաներին, որ իրանք առաջ խաղացում ունենան, շանս են տալիս իրենց։ Շատ ողջունելի է, որ մեզ մոտ Հայաստանում արդեն գործում է այսպիսի պրոֆեսիոնալ թիմ, արդեն մենք տեսնում ենք, եւ ֆեդերացիայի նախագահ Նատալիա Սերգեյևնան ինչպիսի ջանքեր է գործադրում, որպեսզի մեր ապագա սերունդը մեծանա առողջ եւ ինչու՞ չէ չեմպիոններ։ Ես ականատես եղա, ճիշտ է, չենք մասնակցել մենք, նոր ենք հաջողվում, բայց ականատես եղա Դուբայում կայանալի մրցույթներին եւ շատ տպավորված եմ եւ հույս ունեմ իմ երկու բալիկն էլ արջևում նրանք նույնպես կմասնակցեն այդ մրցումներին եւ հաղթանակած կգան մեր Հայաստան։ Ողջունելի է շատ նրան նվիրումը մեր այս ապագա սերնդի։ Հայաստանի Գեղարվեստական Մարմնամարզության Ֆեդերացիան եւ այս փոքրիկ չեմպիոնները ապացուցում են, որ մեծ սպորտը ընտրություն է։ Նրանք սկիզբ են դնում Հայաստանի նոր չեմպիոնների պատմությանը եւ օգնում են զարգացնել այս գեղեցիկ սպորտաձևը Հայաստանում, իրականացնելով իրենց երազանքը։ Այժմ պետք է շարունակել սկսած աշխատանքն անցնել նոր նվաճումների։ Արփինե Նավասարդյան, Բաց TV։